Ջերմուկում ոչ միայն ջրերն են տարբեր ջերմաստիճանների ու համերի, այլև խոհանոցն է բազմազան։ Մենք որոշեցինք մարզին հատուկ բաղադրատոմսով չորաթանի պատրաստման գործընթացին ներկա լինել, սովորել և իհարկե համտեսել։ Մի քիչ ուշացած, բայց մենք Լիլի ջան, հասել մեծ կներեք։ Ոչ մի խնդիր։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև եկեք։ Շատ շնորհակալ ենք, որ մեզ համար եկել եք Ջերմուկ, չնայած դուք արմատներով Ջերմուկից եք։ Այո։ Վստահ եմ, հեռուստադիտողները ձեզ գիտեն, Լիլին շատ հայտնի ինստագրամյան food blogger է։ Լիլի Բագրատունի, եթե չգիտեք, հետևեք Instagram-ում։ Քանի որ դուք արմատներով Ջերմուկից եք, Այո։ մենք այսօր պատրաստելու ենք մի ուտեստ, որը յուրահատուկ է հենց Ջերմուկին, չէ՞։ Այո, Կամ ճիշտ է։ Վայոց ձորին ընդհանրապես։ Վայոց ձորի, հա։ Մենք Պատրաստելու ենք մեր Վայոց ձորյան չորաթանը։ Դա մեր ավանդական ճաշատեսակների ցանկից ամենասիրված ու ամենահայտնիներից է։ Մենք օգտագործել ենք տհալ, բավականին առատ յուղ, սոխ, ինչպես տեսնում եք, էլի առատ, համեմունքներից սարի ծիտրոն։ Սա հենց չորաթանն է, որը մենք նախապես թրջել ենք։ Իսկ կոնկրետ այս ճաշատեսակը դուք ումից եք սովորել պատրաստել, մայրիկից, ընտանեկան? Այո, ավանդույթի նման բան կա, ոնց որ այս ճաշատեսակը պատրաստում են տան մեծերը։ Ֆեստիվալ, արի ջերմուկ։ Ինա ջան, սոխը տամ ձեզ։ Ահա։ Գնանք կրակի մոտ։ Բայց արժի սկսել խոհանոցի հետ կապ ունենալ, մի տեսակ Հա, չէ՞։ հայեցի բան կա այս ամեն ինչի մեջ։ Այս բոլոր գործողություններից ինձ մոտ մենակ դա է։ Ոսպ իրականում այս պահին մեզ անհրաժեշտ չի, բայց հիմա պետք է գալու։ Ճաշի հետ կապված ամենակարևոր գործողությունն ենք անում։ Ինա ջան, կուզե՞ք դուք անեք։ Ես ձեզ վստահում եմ։ Շատ եմ ուզում։ Այդպես հնում այդպես նուրբ, նրբորեն, ոչ։ Իրականում իր համար շատ մի հատ հատուկ աման ա եղել հնում, ներքևում այսպես փորագրված, ու այդպես որ հարվել է, հա, շատ հեշտ ա եղել։ Չեք պատկերացնում ինչպես է բուրում ուղղակի։ Անհավատալի։ Այստեղ ավելացնում ենք շատ քիչ սև պղպեղ աղացած։ Եվ մեր ճաշի համն ու հոտը։ Սարի ծիտրոն։ Այո, սարի ծիտրոն։ Օ, Ինա ջան, ապրեք։ Գրեթե գործի մեծ մասը արել եք։ Բրավո։ Ես եմ կոմեստի խոսքերի արժանանում։ Այս պատրաստի արդեն թանը, քամիչի միջոցով անց ենք կացնում ուրիշ կաթսայի մեջ։ Ահա։ Այսպես։ Բերել եմ։ Մենք թանին նաև մի փոքր ալյուր ենք ավելացնելու, որպես խտանյութ։ Աղը քիչ ենք անում, որ հետո արդեն համտեսողը ըստ իր ճաշակի, հա։ Գցրեք, գցրեք։ Խաշի նման ալեցնող է։ Ես պետք է ասեմ, որ ավելի։ Ավելի ալեց։ Այո։ Վերջ, հիմա դնում ենք կրակին և պարբերաբար խառնելով եփում Ես ենք։ կխառնեմ։ Հնապունի պես։ Այնքան պետք է խառնենք, մինչև եռա։ Աղջի մազերս սուխյանան։ Գութան, գութան, տարան։ Հիմա կարող ենք համտեսել։ Այո, մեր սիրած պահը։ Հաջորդը փրթում ենք լավաշը։ Խաշ կերած մարդիկ ենք, Լիլի ջան։ Այո։ Ավելացնում եք մեր պատրաստած տհալով սոխառածը։ Ընտիր։ Համտեսում ենք ու անկեղծ ասում ենք։ Այ, իհարկե։ Ստեղ են ասել, վայ չուտող են։ Էս ինչ ա, շատ համով ա։ Օ, ժողովուրդ, շատ համով ա։ Լիլի ջան, ընտիր։ Ուրախ եմ, որ հավանեցիք։ Ասեք, որ ձեր կերած ոչ մի ճաշատեսակի նման չէր։ Շատ համով, ընտիր։ Այսուհետ գալու ենք Ջերմուկ և Վայոց ձոր, չորաթան։ Լիլի, շնորհակալություն այս անգնահատելի փորձառության Այո, համար։ շատ շնորհակալ ենք, որ մեզ հետ եկաք ձեր ծննդամօրի ջերմուկ։ Եվ մեզ, կարելի ասել, սովորեցրիք ինչպես պատրաստել։ Այնքան համով է, որ ամսի 3-5-ակ անպայման փորձեք։